մեծ բահոց վերջին գիրագին է այս օրը։ Քալ շապատ մինչև ուրբաթ մեծ բահքը շարունակվի, և այսօր որպես մեծ բահքի վերջին գիրագին, ինչպես գիտեք, հայ մոր դարման առիթով մենք ամեն գիրագի խորհրդածություններ ունեցանք հայ մոր նվիրված, այսօր էլ դինին Քիրիլ Ջիանժանեկին իր խորհրդածությունները մի կատարել հայ մոր նվիրված։ Երապանիկ դեր մերի ծայրակում բացաբեր Փարիքյան, Աշնանամատիկ դեր Կոմիտաս Կաբարկանա Խանոցյան, Սիրելի Երջաներ, և անշուշ Հոլին Շուարակում Ձեզի Հայսուր, որ այցորվան պատկանը ներկայացնելը ինձի վստահեցը։ Օրվան մութմ է, ինչու պետք է զավակները հարկեն իրենցունողքը։ Անշուշտ է զավակները պետք է հարկեն իրենցունողքը։ Եվ եթե ձնողքը արժանի չէ արգելու, ապա ով արժանի է։ Ես սակայն մանուկ գործընկերի ոչ հարկանքի բարգերացում ունի և ոչ արգելապարը։ Դարիներու ընթացքի միայն այդ փարի սովորությունը գտնացել ձգել դասյարակության և օրինակով։ Անուն համար անհրաժեշտ է տանել ստեղծել հարկանքի չել մտնողման։ Հայրը պետք է հարկանքով հարկի իր կնոջ հետ և փոխադար ծափար գինան իրան ուսումի հետ։ Միայն այդպիսի մտնորդումը մեջ ծնակ և հասակ առած մանուկներն են, որ վիրացնեն հարկանքի ազնի քաղաքը և ձայն կկոզացվեն։ Ժամանակին ծնողներ կնկատվեն քերացած, և ծնողքի զարգի հարաբերությունը ուղղահայաց կնկատվեն։ Այսպես ամոր կհրանքեին և թվակները կհնազանդեին առանցարարգելու։ Եվ հատը ամոնց որոշումելու ընթացքին ձրագին դիտքորոշումը կամ նախնությունները նկարիչ էին արվել։ Ներկայիս այս ձևը իզորի չէ և չի դրնար հաջողություն արձանակվել։ Այսօր ամոնց հարաբերությունը ավելի հորիզոնական բնույթ ունի և կտնորոշվի երկու շատ կարևոր հաստակներով հավատացություն և ունգնդություն։ Ուտքանալ սպարըլը ացի ծնողներու ժամանակացույցը պետք է անպայման և անպայման մտիկին են իրեն ծածկի և պան ուզեր, ազահայլումի և պան մնասը։ Նա և խոսացելով և պոխացած հարկանքով լուծեր իրեն տարպերությունները, դարակարդությունները առանց վարգապեկելու ու նվաստացումելու։ Որքանալ մեծ ըլլար կործված հանցանքը պետք է կիտնալ ծանազանել անհատը իր առարքել։ Այո, թանապատել և մեր շել առարքը, և սակայն սիրել և հարքել անհատը այս բարակային իրենցման ճրգամարդիրը։ Միայն ու միայն հավասարակը շված և իրենք իրենց մոտի մեջ լավը զգացող զավակներն են, որ գնքներ ընդարիքին կարևորությունը, իրենց համարածնողքին հանց նարած անսահման ուզողությունը և թունական ապարգահարքեր և լրջնադեմ իրենց ունողները։ Հոմ ասնելու համար հոգը հասակեն ուսկսյալ, դա մեջ պետք է հասկադել որոշ օրենքներ և զանոն պահելա շատ կարութեն։
Hor yanki potan kenen
Սոր մինգատ մինքի դերիքնը, որոնք դրածնեն իրեն ընթացքը դիանքի ասպարեցեն մեզ։ Ամող շատները և ամպասիր դիանքը դրծեն իր կրնել կուգի, և անգերը սորվին ուղախնություն, աշխադացինություն և հարադելություն։ Մոտերը սորվին սեր, Աշխարից բոլոր հարաբերությունները հիմնված է փոխադարձ հարկանքի վրա, բացի մոր և զարգի հարաբերությունը, որքան նշտացնեցինք, վարյան ու վեր, մոնարով ամեն ինչ, նույն քուրքուրախով, նույն չեղության կմոդելար և կխոսի, իսկ եղբայրները, քույրերը կսորվին պաշտել և դերիտար։ Հարկելով ծնողքը, հարկարս կլանայի վարդիտո բատվերը, հողոս արդիտեք կդասը բատվիրաններում հինքերորդը, խինշեցներ զավակներում թվերք է հարկեն իրեն ծնողները։ Հեգո, իրեն Քրիստոնյա, եթե ընդունի Քրիստոսը իրեն մեր բրդիչը, և իր թասյարանությունը իպրեմ ուղեցույց, իսկ իր ամդած կյանքը իպրեմ որինակ, գանդատարնա, թե կանիցը ամդված է հնազանկության բաղկանը, որ ինդն իր մեջ ընդունք է նաև հարկանքի հաղափարը։ Այսպես իր հոր հրամանքին հնազանդելով ամարդացա և հանցնարը շատ երդասար տարիքին, մինչև իսկ խաչի մրազովին, մեր պրգությունը, մատրոց պրգությունը ապահովելուցի նույն։ Մինչև իր առակերության ըսկիցվը, տարիներ շարմակ ապրեցար ծնոթիներ և աշխարեցար հորըց աշխարանոցի մեջ, անոցեր տարուցի նույն և օգտագարթանալու։ Այդ նրու հնազանդությունը և ենթակայությունը հարկանքի սայլում պայլումը։ Հարստում է, ինչ կտրտնեն ավերանի մեջ հատուրության։ Ատպես ուգասուր ավերանիչին էչ 79-ը կլուղ 42-ի մեջ կգարթան։ Ամեն տարի զարդին ըսովորության Երուսաղեմ ուրքային ընդամյով և անպես պատահեցավ որ այդ տարին, երբ իրենց այցելության ավարդին մունքը վերաթանային, հանգատ անդրկացան, թե պատանին Հիսուսը իրենց հետ չէր։ Վթոված, երթացած, ուզային կրանույն վայրի մեր ուսութանելով ըսպան։ Երբ մայրը հայտնեց, թե որքան մտահոգված էին իր մոտ, Հիսուս իր բաճարը հայտնելը ետ միացած ունովին և բոլորը մեկ վերաթացան Նազարեթ ուր գարդերին և ամիշ գրհնազանդեր ամոտ։ Մարդացած Աստված գրհնազանդեր իր մոտ, գրհնազանդեր իր մոտ։ Երկրորդ պատկը Հովհաննու Ապրանիչի պատվածներու մեջ էչ 125 կլուր եկլով։ Կանայի հարսանքին որում մացին ամենք ստեղյակ են, և մայրը գմոտենա Հիսուսին և դպացար դրետ է, հասարեյան թինի վերջացար ձեր, իր առաջին խոսկը գրլա։ Եվ կիտես թե ինչ համանայիր չի հասած տագատում։ Հացյալ մրինկներ մորը արես սանքին և գալացքներում մեջ լետվաչուրը կպող է ընդիր կինիի։ Ինչ որ դիսամելի սարմատուր, դիրամով որդվույն հանդեր ունեց ատկուստավությունն է։ Թե եվ այո մարջը սարպան։ Եվ հակարակ հրանք է ծարավելում, որ գարասները չուրով լեցնեին։
Որովհետև էր կաչ գիտե, թե մոտին զինքի չի մերշել, եվ չեր գնար մերշել։ Զամանալի օրեն, որովհետև հիշպատ չէ, թե ծնողներ պետք է սիրեն իրեն սաղակները, թերևը սանող համար, որ ծնող պարը ինքի մեջ կամ կոպերի հու ճղապորուներ, անսահման սեր և անսայակ նղինում, որ գացեք պնական ապար և պնաստոր են դիղավորված է հոր և մորսը դի մեջ։ Եվ նա շուրջը դիտեք, գանցատանակ թե պխատած հարկանքի և հասկացորության գրայլ նված ընդանիքները ավելի լավ կթիմակրաբեն դյանքի երևեջներում, թշվարություններում և հակարակատ կորոնին կմնան անպար և գայում։ Արդ, այսպիսի շրջապատի մեր ծնած և հասակ առած երդասատներ ուշ կանգանում, գանտատանան, թե որքան փոխատարձ հարկանքը գնված է ընդանքին, փարորության և համերաշխության, թե հայ ու մայր 30-40 տարիներ հետից հավատարի մնացած է Աստծո առջև և մարդոց ներկայության դված իրենց խոստումին։ Եթե ընդանիքը կգազմե ընկերության որիսը, և եթե փոխած հարկանքը և հասկացողությունը լավագույն միջոցն է ընդանիքը կանքում բախելու, ինչպես նաև ընկերությունը, թող դեմ սաբակները սորմի, հարկեն ու սիրել իրոնց ծնողները և այդ սևով, թե օգտակար կթանան մարդկության, և թե հնազանդար կլան աշխատվերին։ Հոսկս հակերի առաջ ուզեմ հոս մատնանշեմ, թե ժամանակին ծնողներու հանդեպ հարկանքը սերունդ է սերունդ կպոխանցիլ է ինգնապերախար և ձևովմը ընդումատ որենք է։ Այդ որելու ծնողներու արձեցությունը հագիներու 70-ը կամարդ է։ Այսօր այդ արձեցությունը միայն հագիրե 30-ի իջած է։ Երմնացյալ 40-ը գուկա մեդիայեն, այսինքն տելևիզիոն, վիդիո, ընտերնետ և ավերիչ ուիչ հաստակներ։ Երկու հեղինակություններ կոյություն ունեին, որոն ընգերությունը նվահին հարկալից և զուտ։ Ձնողքին հեղինակությունը և ուզությունչին հեղինակությունը։ Դեև այսօր այդ երկու հեղինակություններն ցանկային կորչունին և ցանկային նույն ազդեցությունը չունին վերոնշյալ պատճառներով։ Եվ անոր համար է, որ ծնողները ավելի ևս չանք պետք է թափել հաղորդակցությամբ և իրենց կյանքի օրինակով կերդելու այն հարկանքը, որ ժամանակին հնարյան ապարգուկար ընկերություն է երշում չապատել, չնայարկում թերուշարկյան։